ինչպիսին պատկերացնում էին։ Նրանք գալիս էին ավելի բարեկեցիկ երկրներից և հանկարծ բախվում էին մի կտոր հացի համար պայքարելու անհրաժեշտությանը։ Հանրապետությունը ի վիճակի չէր նրանց բնակարանով ապահովել։ Իհարկե, շատ բան իշխանությունների կողմից մտածված չէր, բայց այսպիսի իրավիճակի գլխավոր պատճառն այն էր, որ թուրքերին ներկայացված վերջնագրից հրաժարվելուց հետո հայրենադարձները Ստալինին այլևս պետք չէին։ Չսպասելով Կարսի և Արդահանի խնդրի լուծմանը, Հարությունյանը Ստալինի առջև բարձրացնում է Ղարաբաղը Հայաստանին վերադարձնելու անհրաժեշտության հարցը։ Ընդ որում հատկանշական է, որ եթե մյուս բոլոր հարցերը նա նախապես համաձայնեցնում էր Հանրապետական Կենտկոմի բյուրոյի անդամների հետ, ապա Ղարաբաղի դեպքում ամբողջ պատասխանատվությունը վերցնում է իր վրա։ Ահա այս նամակի բովանդակության մասին պատմաբանները իմացան տասնամյակներ անց, երբ պատահաբար հայտնաբերեցին այն արխիվում։ Դա համատարած վախ ու սարսափ էր և այն տարիներին համարձակություն ունենալ և ասել, որ ընկեր Ստալին, այս բանը սխալ է սարել, ուղղի հերոսություն էր առնվազն։ Բնական է պատճառաբանությունները եղել են ոչ թե ազգային կամ պատմական, այլ պատճառաբանությունները եղել են տնտեսական, այսինքն եթե Ղարաբաղը Հայաստանի հետակապված ճանապարհների բաների տեսակետից, համընդհանուր տնտեսական տեսակետից ավելի ձեռնտու է խորհրդային միությանը։ Այն ժամանակ դրա համար մեծ համարձակություն էր պահանջում, որտեղ միանգամից կարող էին իրեն մեղադրել նացիոնալիզմի մեջ և գլուխը ուտեին։ Հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի բնակչության ցանկությունը, Հայաստանի Կոմկուսի Կենտկոմը և Ժողկոմ խորը Կուսակցության Կենտկոմի և Սովետական Կառավարության քննարկմանն են ներկայացնում Լեռնային Ղարաբաղը հայկական ՍՍՀ-ի կազմը ընդգրկելու հարցը, ասված է Ստալինին հասցեագրված Հարությունյանի նամակում։ Այս դիմումը մնաց անպատասխան։ 2.5 տարի անց Հարությունյանը համարձակվում է առաջնորդին կրկին հիշեցնել 21 թվականին թույլ տրված նրա սխալը ուղերու անհրաժեշտության մասին։ Երբ որ նա տեսավ, որ այս հարցը չի լուծվում, նա երկրորդ անգամ 48 թվականին նորից Ղարաբաղի հարցը բարձրացրեց։ Բարեբախտաբար, եթե 45 թվականի այն նամակի ընթացքի մասին գաղափար ունենք, 48 թվականի նամակի մասին տեղյակ ենք, որ այդ նամակ ուղարկվել է Բաղիրովին, Բաղիրովի կարծիքը լսելու, կա Բաղիրովի պատասխանը, որ հա, մենք դեմ չենք, բայց այդ դեպքում խնդրում ենք մեզ տրամադրել, ասենք, Վարդենիսի շրջանը, որը մոտ 100%-ով ադրբեջաբնակ է։ Հարությունյանը այսպիսի գործարքից բնականաբար հրաժարվում է։ Այսպես Ադրբեջանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղար Միրջաֆար Բաղիրովին լուսանկարում նա պատկերված է Բերիայի հետ խորհրդակցելիս, հաջողվեց ձախողել Ղարաբաղյան խնդրի լուծումը։ Շուտով Կրեմլում Ղարաբաղի հարցը բարձրացնելու համար Բաղիրովը Հարությունյանից վրեժ կլուծի։ Դա կլինի ամիսներ անց, իսկ առայժմ երկու առաջին քարտուղարները փոխադարձ հարգանք են ցուցաբերում և արդյունավետ համագործակցում են։ 48-ին արդեն Հարությունյանն է Բաղիրովին գործարք առաջարկում։ Նա գործընկերոջը համոզում է, որ նրա հանրապետությունը միայն կշահի, եթե Հայաստանում ապրող ադրբեջանցիները կազմակերպված կերպով վերաբնակեցվեն Ադրբեջանում։ Հայաստանի համար այդպիսով լուրջ խնդիր էր լուծվում։ Հանրապետությունում բնակվող ադրբեջանցիների շրջանում ծնելիության աճի ցուցանիշները ապշեցուցիչ էին։ Այդ միտումը կանխելու օրինական եղանակ գրեթե չկար։ Ադրբեջաներենը Հայաստանում արդեն պաշտոնապես հռչակվել էր որպես երկրորդ պետական լեզու, և նույնիսկ կառավարության բլանկին ադրբեջաներեն տեքստ կար։ Ահա տեսեք։ Հարությունովը Ստալինին խնդրեց թույլատրել Հայաստանից շուրջ 100 000 ադրբեջանցիների վերաբնակեցումը։ Բաղիրովին աշխատող ձեռքեր էին պետք։ Նա համաձայնեց, սակայն փորձում էր օգտվել իրավիճակից և հայրենակիցներին տեղավորել Լեռնային Ղարաբաղում։ Մոսկվայում դա արգելեցին։ Որոշվեց ադրբեջանցիներին վերաբնակեցնել Քուր Արաքսյան հովտում։ Դրա շնորհիվ մեզ հաջողվեց հասնել ժողովրդագրության մեջ կտրուկ փոփոխության։ Հայաստանի թյուրքացման վտանգը նվազեց։ Հարությունյանի դեմքին ժպտալով Ադրբեջանի Կոմկուսի առաջին քարտուղարը միևնույն ժամանակ Ստալինին զեկույցներ էր գրում իր հայ գործընկերոջը մեղադրելով ազգայնականության մեջ։ Այս հարցում նա համագործակցում էր նաև Վրաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղարի հետ։ Բաքվի և Թբիլիսիի միջև Երևանի դեմ գաղտնի դաշինք էր ձևավորվում։ 49 թվականի աքսորի հիմքերը գտնվում են Ադրբեջանում և Վրաստանում։ Ահա ինչ է գրում Բաղիրովը Ստալինին, որ հայկական ազգայնականությունը
շատ է բարձրացել տաշնակցական գաղափարախոսությունը դեռ գոյություն ունի, իսկ Վրաստանի կոնկուրսի առաջի քարտուղարը ևս նամակ է գրում Չակրվյանի, այսպես ազգանունով առաջի քարտուղարկար, որ տաշնակցները ազատ շրջում են Թիֆլիսի փողոցներում կամ Երևանի փողոցներում. Այս նամակները հասան Ստալինին, Ստալինը համաձայնապես մակագրում է ներքին գործերի ժողովրդական կոմիսարիատ, այնտեղ սկսում են զբաղվել, ցուցակներ կազմել։ Դա ազգայնականությանը հովանավորելու մեղադրանք էր, որն ուղղված էր անձամբ Փարությունյանին։ Արշավի նախաձեռնողների հաշվարկը այն էր, որ այս անգամ Հայաստանի կոմկուսի առաջին քարտուղարին արդեն հաստատ կհանեն։ Սակայն Ստալինը նրան կրկին ձեռք չտվեց։ Փոխարենը արտոնեց լայնամասշտաբ ձերբակալությունների մի նոր ալիքը։ Ընդդիմանալ այդ ալիքին Հարությունյանը բնականաբար չհամարձակվեց։ Հատուկ Երևան ժամանած ԽՍՀՄ ներքին գործերի ժողկոմ Սերգեյ Կրուգլովը իր հետ բերել էր Լավրենցի Բերիայի կողմից հաստատված Հայաստանի այն քաղաքացիների ցուցակը, ովքեր պետք է ձերբակալվեին և արտաքսվեին Ալթայ։ Ցուցակում ընդգրկված էին առաջին հերթին գերմանացիներին գերի ընկածները և հայրենադարձները։ Մոտ 14,000 Ալթայ ուղարկված դերուն շուրջ 10% 1,400 հոգին եղած են այդ շրջանի ներքախտողներ են։ Իհարկե ներքախտողներ եւս փանդարգված են, ինչ որ ընկերական շրջանագի մեջ քովապանելու համար արևմտյան վարչագարկը, եղած են թեփքեր, որոնք ուզած են սահմանը խախտել, եղած են հաջողողներ, եղած են ցերպակալվողներ ու փանդարգվողներ։ Լիեին նաեւ տեղական բանտերը։ Բանդիտիզմը բնորոշ է պատերազմ տեսած բոլոր երկրների հասարակություններին։ Հանրապետությունում չհաշվառված շատ զենք կար, որը ժամանակ առ ժամանակ կրակում էր։ Միլիցիան իզորու չէր կարգուկանոն հաստատել։ Քաղաքում հասարակական կարգ պահպանելու համար ստեղծվեցին ժողովրդական դրուժինաներ, որոնք մարդիկ գվարդիաներ էին կոչում։ Գվարդիան ընտրվեց բարի նպատակով, ստեղծել խմբեր, որոնք շրջեն քաղաքներում, փողոցներում, մարդկանց կարգի գրավիրեն, կանոնի գրավիրեն եւ այլ։ Բայց գվարդիաները, ինչպես ասում են, իրենց նազորությունները շրջանակից անցան։ Եթե ստեղծել էր կոմերտմիություն այս աշխատանքները կատարելու համար, իրենք իրենց ներսից ներաճեցին, վերափոխվեցին եւ դարձան հանցագործ խմբեր, եւ հանցագործությունը շատ բարձր մակարդակ կար։ Եւ այդ թվականներին աղջիկներին փողոց դուրս գալը դա հերոսություն էր, որով մեն օրենքով գող եւ որով զակոնի։ Երևանում բոլորը գիտեն, այս սա է։ Բայց մի բան կար, որ նրանք հեղինակություն ունեին հասարակության մեջ, եւ նրանց միջամտությունը հասարակության կյանքում ինչ-որ կանոնավորն էր։ Իշխանությունը միշտ չէր, որ պայքարում էր, երբեմն իրանց օգտագործում էր։ Այդտեղ էլ իմաստություն կար էլի։ Հետպատերազմական տարիները զանգվածային շինարարության ու տնտեսության վերականգնման ժամանակն էին։ Ռազմաճակատից վերադարձած զինվորների ձեռքերը խաղաղ աշխատանքի կարոտ էին։ Հանրապետությունում կառուցվում են նոր գործարաններ և ֆաբրիկաներ։ Հայաստանի տնտեսությունը գյուղատնտեսականից սկսում է վերափոխվել արդյունաբերականի։ Մի ուրիշ բան էլ տեղի ունեցել։ Դա այն կապը, որ եղել է ակադեմիկոս Յոսիֆյան Անդրանիկ Ռևոնդի և Արությունով, երբ 45 թվականին Բերլինից կամ չգիտեմ որի մի քաղաքից պատերազմից հետո զավոդները են տեղափոխում և պիտի հավասարաբար բաժանեին տարբեր հանրապետությունների։ Այդ հարցով զբաղվում էր Մոսկվայում մեխանիկայի ինստիտուտի տնորեն Յոսիֆյանը։ Եվ ամեն ինչ արեց այնպես, որ այդ գործարանների զգալի մասը տեղափոխեին այստեղ։ Գիտեք, ինչպիսի թափ ստացանք մենք այն ժամանակ։ Դա եղել է շնորհիվ էլի Հարությունովի։ Ակտիվորեն զարգանում էր նաև ազգային մշակույթը։ Բացվում են նոր թատրոններ, ստեղծվում նոր նվագախմբեր, նկարահանվում նոր կինոֆիլմեր։ Երթվում եմ իմ հայրենիքի պայծառ արևով, որ ես չեմ վերադառնայի ընտանիք։ Հետպատերազմական տարիները դարձան հայկական արվեստի ծաղկման ժամանակաշրջան։ Դրանում կար նաև Հարությունյանի ներդրումը։
Նա Երևանի օպերային թատրոն հրավիրեց դիրիժոր Թավրիզյանին։ Հարությունովը մեծ դեր խաղաց նաև պետական սիմֆոնիկ նվագախմբի Թաթուլ Ալթունյանի ժողովրդական նվագարանների համույթի ստեղծման գործում։ Հետաքրքիր էր հայկական ջազի ստեղծման պատմությունը։ Արտեմի Այվազյանը թավջութակահար էր ու ջազի հետ առնչություն չուներ։ Մի անգամ ամերիկահայերը հիանալի երաժշտական գործիքներ էին ուղարկել, ու Գրիգորի Արտեմովիչը չգիտեր, թե դրանք ում տա։ Նա Այվազյանին հրավիրեց ու համոզեց ջազային նվագախումբ ստեղծել։ Ահա այդ ժամանակ շեփորներն ու սաքսոֆոնները պետք եկան։ Երաժշտական աշխարհում Հարությունովին միշտ ընդունում էին որպես հյուրահինին։ Գրիգոր Հարությունյանին հատկապես գնահատում էր Արամ Խաչատրյանը, ում առաջին քարտուղարը վստահել էր ազգային օրհներգի ստեղծումը։ Գրիգորի Արտեմովիչը իմ կենսագրության մեջ հսկայական դեր է խաղացել, քանի որ նրա շնորհիվ ես գիտակցեցի, որ հայկականը գլխավոր հատիկն է, որ պետք է արտացոլվի իմ ստեղծագործությունների մեջ, գրում էր մեծ կոմպոզիտորը։ Հարությունյանը ոչ միայն դասական երաժշտության երկրպագու էր, այլև գեղանկարչության մեծ գնահատող։ Հանգստի հազվադեպ ժամերին ինքներ էր նկարում։ Սրանք նրա վրձնի աշխատանքներն են։ Ջերմուկի, ովսերի մերիսավավ։ Նա հանգստանում էր Ջերմուկում ամբողջ ժամանակ նկարում էր։ Դրանք հասարակ, նաև նկարներ էին, բայց նա այդ ամենն անում էր ի սրտե։ Մի անգամ ինչ-որ մեկը նրա համար արտերկրից շատ թանկ պրոֆեսիոնալ ներկեր բերեց։ Հարությունովը որոշեց, ափսոս է այդպիսի լավ ներկերն օգտագործել ու դրանք նվիրեց Սարյանին, վարպետն այդ նվերն իհարկե գնահատեց։ Հարությունյանը չափազանց ուշադիր էր թատրոնի եւ թատրոնի մարդկանց նկատմամբ։ Նա կնոջ հետ գրեթե ոչ մի պրեմիերա բաց չէր թողնում։ Սոս Սարգսյանը հիշում է այդպիսի պրեմիերաներից մեկի ժամանակ առաջին քարտուղարի եւ Պատանի հանդիսատեսի թատրոնի գլխավոր ռեժիսորի միջև ցակած վեճը։ Հարությունյանը պետք է գա Պատանի հանդիսատեսի թատրոն պրեմիերան նայելու։ Ուշանում էր Տիգրան Շամիրխանյանը շատ բարկացած աչքի ձախ էր գնում, սպասում էր։ Հանկարծ զգաց, որ ներքևից գալիս է գորած ներքև։ Պաչումու է պարզ դմեիչի։ Այդպես մի կատաղի գորած վերան։ Մի ես նայեցի ներքև, տեսնում սա, ես մեղավոր, սենց բան արեց եւ այլը։ Համարյա խոնարհվեց Շամիրխանյանի առջև։ Հազար-հազար ներողություն, վաժնեի դիլա, իզմինի, տեսես չորած, իզմինի, սենց, ու գնաց դալիչ։ Գրիգոր Հարությունյանը նաև քաղաքաշինությունից էր գլուխանում։ Երևանի գլխավոր ճարտարապետ նշանակելով Մարկ Գրիգորյանին առաջին քարտուղարը պահանջում էր, որ հայկական նոր ճարտարապետությունը լինի զուտ ազգային։ Իդեպ հայտնի է, որ առաջին քարտուղարը երբեմն խառնվում էր ճարտարապետների գործերին, շատ հարցեր լուծելով նրանց փոխարեն, նույնիսկ խախտելով Ալեքսանդր Թամանյանի կողմից գծված քաղաքի գլխավոր հատակագիծը։ Ճարտարապետական քաղաքականության մեջ մատը մտնում էր, ինքը խառնվում էր, բայց միևնույն ժամանակ այդ մակարդակը պահանջում էր և գործը տալիս էր վարպետներին։ Հիմա լավներ միջամտությունը, թե չէ, արդյունքին պիտի նայենք։ Լավա, երբ որ պետականորեն մտածող մարդն է, հերուն մտածող, հերուն տեսնող մարդ է միջամտում։ Հարությունովը անկասկած որպես պետական գործիչ այդ հատկությունը ուներ։ Երբ Բաղրամյան պողոտան էին գծում, ներկայիս խորհրդարանի շենքի տեղում Հարությունովը ցանկանում էր կառուցել համասարանի շենքը, բայց նրա վրա հարձակվեցին չկամները, ասում էին, նայեք, Հարությունովը ուզում է կրթության գլխավոր օջախը տեղափոխել քաղաքից դուրս։